Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը։ Պաշտոնը որ կա մի մաշվող շոր է, պաշտոնով թրչողի հոգին էլ չոր է, շատ վեր մի թռնիր, ձգտիր մարդ մնալ, այդ փուչեղածը ժամանակավոր է, բարև 21 TV-ի եթերում սիրված, ճանաչված ու երկար ճանապարհ անցած ու անցնող երբ երգում են մեծերը հեռուստանախագիծն է. Ամենասկզբում ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերոջը Արսենին, ով ինձ փոխարինեց, իսկ ես հարգելի պատճառով այստեղ չէի, բայց եկա ու միացա իմ սիրելի Երամին։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ ամենասկզբում շնորհակալությունների շարքը շարունակել ու ասել այս գեղեցիկ սրահը տրամադրելու համար մեր մեծ շնորհակալությունը Կառավել ռեստորանային համալիրին, ինչպես նաև մեր մշտական գործընկերոջը Հավատարիմ ու անդավաճան Ջերմուկ գրուպ ընկերությանը, ով ներկայանում է Ջերմուկ և բյուրեղ ապրանքանիշերով։ Այսօր կիսաեզրափակիչ փուլն է, ուստի և կրքերն էլ ավելի են շիկանում ու մեր թե հանձնախումբը ժյուրին և թե մասնակիցները էլ ավելի են ձգում իրենց գոտին, որովհետև իսկապես դժվար է լինելու։ Ես ուզում եմ այս պահին իմ ծափահարությունները խառնել ձերի հետ և ծափահարել մեր արհեստավարժ նվագածուներին։ Շնորհակալություն ձեզ լավագույնս նվագացնելու համար և ողջ եթերաշրջանում մեզ հետ լինելու համար։ Այս պահին ուզում եմ ներկայացնել մեր ժյուրիի կազմին և այսպես 4 եթերաշրջան մեզ հետ է մեր լավագույն գործընկերը և ի պատիվ մեզ ասենք մեր ընկերը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գայանե Հովանիսյանը, բարև ձեզ տիկին Գայանե։ Հայաստանի Հանրապետության ազգային նվագարանների պետական նվագախմբի մեներկչուհի, ակունք ազգագրական երգի պարի համույթի արտիստ, երգչուհի Եվա Եգանյանը։ Բարև Եվա ջան, դու էլ հարգելի պատճառով այստեղ չէիր, դե արտիստի կյանք է և հիմա եկել ես, միացել ես, ինչպես ես, մեր Երամին։ Երգիչ, Երևանի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնորեն, մեր լավ ընկեր Վրեժ Կիրակոսյան, բարև Վրեժ ջան։ Երգիչ, այստեղ բոլորը երգիչներ են, երգիչ, մեր լավ ընկեր, բազմաթիվ մրցույթների, հեռուստանախագծերի վոկալ մարզիչ, ուսուցիչ, ժողովրդահաշուղական երգերի ինքնատիպ մեկնաբան, Տիգրան Հայորդի, բարև Տիգրան ջան, բարև ձեզ, ընդհանրապես հրաշալի քարյակ, հուսով եմ այսօր լավ օր պիտի ունենանք ու մեր մասնակիցներին իսկապես բոլորս միասին մաղթենք հաջողություն, թող լավ ելույթ ունենան, որպեսի վայելենք մենք էլ և մեր ակնուն կնդիրը էկրանից այն կողմ և այդ ամենը իսկապես թող աստորնությամբ լավ պսակվի այսօր։ Ես Արթուր Մնացականյանն եմ, ով սիրով վարում է այս ծրագիրը ձեզ համար։ Էկրանի ներքևում հիմա կհայտնվի այն գեղեցիկ հղումը, որով անցնելով կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան պաշտոնական ալիքին ու թողնել ձեր մեկնաբանությունները և վայելել 21 TV-ի արտադրած բոլոր գեղեցիկ հաղորդումները ձեզ համար։ Սիրելի հեռուստադիտող, մինչ մրցութային ելույթները կսկսեն, մեր երկու մասնակիցները Ռուսաստանի Դաշնությունից փոքրիկ անակնկալ ողջույն են պատրաստել երաժշտական ձեզ համար, որից հետո նոր արդեն կանցնենք մրցութային ելույթներին, մի փոքր այսպես թեթևություն և ավելի ջերմ մթնոլորտ ստեղծելու համար, նրանք մեզ համար կերգեն Սայաթնովա, Շարան, Նազանի և Բրոյի, Կարինե Գիշյան և Շողիկ Գևորքյան, դիմավորենք։ Tu me duri di sol, che mi cusate.
Շնորհակալություն հայտնենք մեր մասնակիցներին, Կարինե Գիշյան եւ Շողի Գևորքյան։ Կարծում եմ, սիրելի ժյուրի, ձեզ դուր եկավ Սայատնովայի այս փոքրիկ գեղեցիկ շարանը։ Իրենք անգամ նույնիսկ գեստից էին կրում, գնել էին, որպեսզի գեղեցիկ եսպես դիդակտիկ սիրուն լինի։ Ինձ թվում է, մեր հեռուստադիտողին եւս դուր եկավ Նազանին Սայատնովայի վայելեցինք եւ Բրոյի Բրոյի, որ նշանակում է շարան, շարան։ Սիրելի բարեկամներ, մեր առաջին մասնակիցն է Սարգիս Քարտիկյանը, ով կերգի շատ սիրված ու ճանաչված «Մայր ծնողի պես ես նայում» գեղեցիկ երգը։ Դիմավորենք մասնակցին։ Սարգիս Քարտիկյան, դապահեք ձեզ մոտ։ Ինչպե՞ս եք։ Գերազանց։ Միկրոֆոնի մեջ խոսեք, որ հեռուստադիտողը լսի։ Ես որ տեսնում եմ բոլորը լավ են, ես էլ եմ լավ լինում, մենակից համար չէ, թող բոլորը լավ լինեն, ոչ թե մենակից, թող բոլորը լավ լինեն։ Թող բոլորը լավ լինեն։ Վրեժ ջան, խոսիր։ Դու միշտ եղել ես համարձակ եւ միշտ եղել ես այն կարևոր պատվարը, որի վրա մենք կարող ենք կրթնել։
Շնորհակալ եմ, բարի երեկո։ Ուզում եմ առիթից օգտվելով նախ շնորհավորել բոլոր կիսաեզրափակիչ փուլ անցած մեր մասնակիցներին։ Այսօր բավականին դժվար է լինելու մեզ բոլորիս համար։ Դուք բոլորդ արդեն հաղթողներ եք, որովհետև գտնվում եք ընդամենը մի քայլ էլ չէ, մի փոքրիկ, այսպես կես քայլ հաղթանակից, եւ այն սիմվոլիկ մրցանակները, որոնք որ կտրվեն հաջորդ փուլում արդեն եզրափակչում, բնականաբար մի փոքր, այսինքն շատ փոքրիկ տարբերություն կլինի ձեր եւ նրանց միջեւ։ Որպես առաջին, այսինքն ինձ համար բացում, հա, այս ստեղծագործությունը ինձ համար շատ վառ, այսպես մանկության հիշողություններ են ինձ համար ստեղծում, որտեղ հայրս եւ իր 5 եղբայրները երգում էին միասին այս ստեղծագործությունը, իհարկե ոչ ոք իրենցից երաժիշտ չէր։ Երգում էին ինչի համար, որտեղ Անդրանիկը հոր եղբայրս էր, Սերոպը պապս էր, եւ վերջում երգում էին տատիկիս համար Վերոյին ասում, իր եւ ասում էին, որ իր համար։ Ինձ համար այս երգը ոչ միայն երգ է, այլ նաեւ սա ապրելակերպ է եւ մեր ազգային արժեքի եւ մեր լինելության մասին է։ Այս կատարման համար ես ձեզ այսօր կասեմ որպես բացող առաջինը, այո։ Շնորհակալություն, Տիգրան Հայոցի։ Իմ համար դուք շատ յուրովի երգեցիք, ձեր կատարումը ինչ որ ուրիշ կատարումներին հնարավոր չէր նմանացնել, ինքնատիպ էիք, շատ հոգով էիք երգում, չգիտեմ, ինձ շատ դուր եկավ ձեր կատարումը։ Ես այս կատարման համար ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Եվ խնդրեմ, երկու այո ունենք արդեն։ Պարոն Սարգիս, այնքան հոգով էիք երգում, անկեղծ եմ ասում, կային շատ թերություններ։ Այսօր բոլորը հաղթողներ են, անկախ նրանից, թե ով կանցնի և ով չի անցնի։ Եվ ուզում եմ, որ որևէ մասնակից մեզանից չնեղանա, որովհետև մենք գնահատում ենք միայն երգը, այլ ոչ թե մարդկային տեսակը և այլն և այլն։ Բայց այս կատարման հետ այդքան էլ ես համաձայն չեմ և ցավում եմ, որ ես պիտի ասեմ ոչ, ցավով եմ ասում ոչ, բայց ձեզ շատ հարգում եմ, ձեր տարիքն եմ հարգում, պարզապես կատարումն այդքան էլ համոզիչ չէր, ցավոք։ Գայանե Հովանեսյան։ Ես միանում եմ Եվային, ես ձեզանից այսօր ավելի շատ էի, սպասումներս ավելի շատ էր։ Դուք ուղղակի երգեցիք, բավականին չոր կատարում էր, երաժշտական կատարում չկար, չգիտեմ, շատ բան էր պակասում ձեր կատարողականության մեջ, կներեք, բայց ես էլ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն։ Դե մենք ունենք երկու այո, երկու ոչ, և Տիկին Գայանե դարձյալ որոշիչ ձայնը ձերն է։ Ախ, գիտես ինչն է ինձ խանգարում, որ ես շատ բարի եմ, այս ինչ շատ-շատ է խանգարում էլ է, խանգարում է մի քիչ։ Օրինակ նման պարագայում ինչպես կվարվեին ձեր ուսուցիչները, օրինակ Կոնստանտին Օրբելյանը, ըստ ձեզ։ Օրբելյանը կասեր ոչ, միանշանակ, բայց քանի որ դուք առաջի, ձեր առաջին, դուք առաջի ելույթ, առաջինն եք մասնակցում, այ մամա ջան, այո։ Շնորհավորում ենք ձեզ, դուք անցնում եք եզրափակիչ փուլ։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Ռուբիկ Զեյնալյան, Աշուղ Աշոտ, Սյունյաց Սարեր։ Մարոպե դնաղաշի ձերքն է հասել,
Ծավիկները զբույն ու գույնար շունացար է Իս մորնը ման ձերը կիրկն արեք սունացար է Յայլաների ծուխը սաղում երամը դարացա Իմ նասելի երազի մեջ երամը Սունյացողը անարատ է, չարի սերմը բունչի դնի անարմատ է, ուսանաշոտ Սունյացողը անարատ է, չարի սերմը բունչի դնի անարմատ է, մարդ նարձի դել էր նարձին էր ատ է, ազարով մեր ձեջեն Աշել սունյացար է, իս բորսելով ձերի գիրգնար եք սունյացար է, Յայլան էրի ծուխը ծաղում երամը դարա, իմ նարձենի երազի մեջ երամը դարա, Յայլան էրի ծուխը ծաղում երամը դարա, Ռուբիկ Զեյնալյան, լսեցինք Աշուղ Աշոտի հայտնի և շատ սիրելի Սյունյաց սարեր գեղեցիկ ստեղծագործությունը, ինչպես եք? Գերազանց. Մասնակիցի, եթե այսպես պատրաստված է, մեզ մնում է միայն ժյուրին լսել, թե նրանք ինչ կարծիք ունեն ձեր մեկնաբանման մասին. Եվ այսպես Տիգրան Հայորդի. Այսօր առաջի անգամ մի քիչ լարվածություն զգացի ձեր մեջ, անգամ երբեք ձեր մոտ այդպես բան չեր եղել, բայց ձեր ձեռքը դողում էր երգելու ժամանակ. Այդ լարվածությունը մի քիչ խանգարեց ձեր կատարմանը իմ կարծիքով, բայց ես քանի որ գիտեմ ձեր հնարավորությունները, ուզում եմ ես իմ կողմից տալ ձեզ այն հնարավորությունը, որ անցնեք հաջորդ փուլ և կատարեք այնպես, ինչպես որ դուք միշտ կատարել եք։ Իմ կողմից ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Վրեժ Կիրակոսյան։ Հարգելի Զեյլանդյան, մենք ձեզ ճանաչում ենք արդեն, գիտենք, շնորհավորում ենք եզրափակիչ, կիսա եզրափակչում արդեն դեպի եզրափակիչ գնալու կապակցությամբ։ Դուք միշտ տարբեր հող եք եղել, թե ձեր կատարողական կարգավիճակով, ինչպես նաև բեմական եւս ազատ ու հետաքրքիր, այսինքն ոճային ներկայանալու համար։ Բոլոր մասնակիցներից տարբերվել եք։ Դրա համար ես սա համարում եմ ձեզ համար փոքրիկ փորձություն, որ յուրաքանչյուր մարդ կարող է մնալ բեմում, ձեզ ասում եմ այո։ Եվա Եգանյան։ Պարոն Ռուբեն, չեմ կարող ասել, որ կատարյալ կատարում էր այս փուլի համար, ձեր ձայնի մեջ կար խզվածություն և դուք շատ լարված էիք, բայց հաշվի առնելով այդ ամենը, ես էլ ձեզ ասում եմ, այո։ Երեք այո, Գայանե Հովանիսյան։ Դե շատ բան ասվեց, ելիս ասելու բան չ, այո։ Շնորհակալություն։ Եվ այսպես մեր մասնակիցը տեղափոխվում է արդեն եզրափակիչ փուլ, ձեզ շնորհավորում ենք, լավ պատրաստվեք, կսպասենք ձեր ելույթին, ճանապարհենք մեր մասնակցին։ Լսենք Շիրակ աշխարհի մեծ սիրեր գա Աշուխ Շերամի ամենասքանչելի երգերից մեկը, որ կոչվում է Թարլան, Թարլան, մեզ համար երգում է Կարինե Գիշյանը, դիմավորենք։ Çıka var bana
Նարինե Գիշյան։ Շնորհակալություն։ Բայց ուր եք գնում։ Արդեն տուն եք գնում։ Չէ, սպասեք, տեսնենք ժյուրին ինչ ասում։ Երևի մեր մասնակից այնքան գոհ է իր մեկնաբանությունից, որ արդեն ուզում է գնալ և չլսել մեր ժյուրին, բայց այդպես չի, չէ։ Ես սիրով եմ լսում մեր ժյուրի բոլոր անդամների նկատողությունները, գովասանքները և ընդհանրապես սիրում եմ իրենց բոլորին։ Հետնել սիրով։ Դե, եկեք լսենք այս անգամ Վրեժ Կիրակոսյանին։ Այն ինչ դուք արեցիք այսօր, ես այսպես հաճույքով վայելել եմ առաջին անգամ, ասեմ անկեղծ, ճիշտ է մի փոքր ձեր դիսկուսը նվագախմբի հետ կար որոշակի բաներ, բայց դա թողնենք մի կողմ, չխանգարեց ինձ։ Ինձ դուր է գալիս, որ դուք աճում եք նախագծում ու համարձակություն, կատարողականություն, ներկայանալու այնպիսի մի վիճակ եք ձեռք բերում, որ արդեն հաճույքով լսում եմ ես ձեզ ու չեմ անհանգստանում, որ նաև դուք շատ լարված եք լինելու, սա շատ գովելի է ու ինձ այսօրվա ձեր կատարումը պարզապես շատ գեղեցիկ ու հաճելի պահեր նվիրեց, էլ չեմ ասում վերջում, երբ որ սիրուն ավարտեցիք այդ ամենա գեղեցիկ կետներ, որ դրեցիք, ես ձեզ ասում եմ այո, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Եվա Եգանյան։ Երբ որ Արթուրը հայտարարեց երգի անունը, մտածում էի մենակ տիկին Կարինեն թարլան կատարում ներկայացնի մեզ և այդպես էլ եղավ, ձեզ կանգառում էր միայն ձեր հուզմունքը, եթե դա հանենք, ամեն ինչ կլիներ հրաշալի, բայց դա հաշվի առնելով ես ասում եմ այո։ Շնորհակալ։ Գայանե Հովանեսյան։ Բեմում կանգնած է գեղեցիկին, կոկիկ, ամեն ինչը տեղը տեղին, իհարկե բնական է, այդ հուզմունքը կա և պետք է լինի, բնական է, բայց մի քիչ շատ էր ձեզ մոտ, բայց դա համենայն դեպս ձեզ չխանգարեց գերազանց կատարել այս երգը, ինչ շատ դուր եկավ, ապրեք այո։ Շնորհակալ եմ։ Զգում եք, որ տիկին Գայանեն գովում, իմ ժպիտն էլ ձերինի հետ այսպես լայնանում է, շնորհակալություն և Տիգրան Հայորդի։ Ինչպես ասեց մեր շատ սիրելի Տիկին Հովանեսյանը, ամեն ինչը տեղը տեղին էր, շատ գեղեցիկ էր ամեն ինչ, շնորհավորում եմ ձեզ, այո։ Շնորհակալություն, ճանապարհենք մեր մասնակցին, դուք անցնում եք եզրափակիչ փուլ։ Սիրելի հեռուստադիտող, մեր մասնակիցներից Շողիկ Գևորգյանը ամբողջ եթերաշրջանի ընթացքում աչքի ընկավ գրեթե նույն հեղինակի գրած երգերով, որովհետև նրան շատ է սիրում և ես ինչպես խոստացել էի, կազմակերպել եմ և նա հանդիպել է իր շատ սիրելի մեր ժամանակների, նաև մեր սիրելի Աշուղ Նազելիի հետ և նա չի դավաճանում իր սկզբունքին և այսօր ևս Աշուղ Նազելիի այցեքարտ երգերից մեկը, որ կոչվում է Կարմիր Վարդի Ալն եմ սիրում, պատրաստել է ձեզ համար։ Շողիկ Գևորգյան, դիմավորենք։ Ես սիրում,
Գրիգ Գևորգյան, շնորհակալություն, որ Աստված տա անցնեք եզրափակիչ փուլ, էլի աշուղնազելի է մեզ սպասվում։ Այո։ Հաստատ մինչև վերջ անդավաճան մնաց մի հեղինակի համարյա։ Շատ գեղեցիկ երգ, իսկապես հրաշալի ստեղծագործություն, եկեք լսենք մեր ժյուրին, ինչպես ասում է Տիկինգայանեն, եւ լսենք Եվա Եգանյանին։ Տիկին Շողիկ, ձեր երգի մեջ ամեն բան ասված էր արդեն, որ դուք շատ եք սիրում Աշուկ Նազելիին, որովհետև երգում էիք ճիշտ այնպես, ինչպես որ ինքն է կատարում այս երգը, որտեղ բազմաթիվ կատարողներ են այս երգը երգել։ Գիտեմ, դուք էլ եք երգում։ Այո, ես էլ եմ երգում, բայց դուք երգեցիք հենց այնպես, ինչպես որ երգում է Աշուկը։ Ինձ դուր եկավ չհաշված հուզմունքը, լարվածությունը, այդ ամեն բան արդեն բոլորի մոտ կա, էլ չասեմ, իհարկե այո։ Վրեժ Կիրակոսյան, երաժշտականությունը տեղներ, հոգին տեղներ։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Շողիկ, ես եւս կարճ կլինեմ, այնքան մեղմ էր, այնքան քնքուշ էր, գրել եմ ինձ մոտ, ու այն քաղցր արևը, որ ասում եք, այնքան քաղցր էր, շատ լավն էր, ամեն ինչ տեղն էր ու շատ համով։ Ես ուզում եմ ասեմ ձեզ շնորհակալություն ու գեղեցիկ զգացողականությամբ կատարում էր սա։ Այո, իհարկե, միանշանակայն։ Էլ չեմ խոսում ձեր բեմական գեղեցիկ իմիջի մասին, շատ սիրուն են ձեր հագուստեսը։ Տիգրան Հայորդի, կարծես թե ամեն ինչ ասված է արդեն։ Ուղղակի նկատեցի, ինքնաբերաբար այնպիսի գեղեցիկ խաղիկներ է ձեր մոտ, ձեզ մոտ առաջանում երգի ժամանակ։ Իմ կարծիքով դուք դա նախապես չեք բուրում, երգի ժամանակ, անկախ ձեզանից, իմ կարծիքով այդ գեղեցիկ խաղիկները գունավորում են ձեր կատարումը։ Իհարկե շատ շատ գեղեցիկ էր, իհարկե իմ կողմից այո։ Շնորհակալ եմ։ Գայանե Հովանեսյան, թե ինչպես կատարում կատիրք արդեն այնքան ասվեց, որ ես էլ չեմ ուզում ոչ մի բան ասել, ես միայն կարող եմ ասել այո, այո և այո, բրավո։ Շատ շնորհակալ եմ, ես շատ սիրում եմ բոլորին։ Չորս այո ունի մեր մասնակիցը և անցնում է եզրափակիչ փուլ, ճանապարհենք։ Հոսք Եպիսկոպոսյանի, երաժշտությունը Ալեքսանդր Գասպարյանի, Ջեյրանի պես, երգում է Ռազմիկ Նազարյանը, դիմավորենք։ Darkul
բարմուկով հազար Ես նալիս եմ դու խան դու ու չես շարում չա Եղեցիկ մեկնաբանու, բա վերջում ինչու չարեցիկ օգտավա վերև, այն էլ մորացար, հիմա իրար հետ ենք այնում, իրար հետ երկում ենք, այն էլ մորացար, գնացինք, չէ իրանի պես սարերով, եկարու Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր նվագածուներին, եվս մեկ անգամ ծափահարենք, շնորհակալություն գեղեցիկ նվագակցելու համար, շնորհակալություն մեր ժյուրին, որ այսքան ջերմ են, այսպիսի ժյուրի շատ քիչ է լինում, սիրելի բարեկամներ, գոնե ես այդ մասին լավ գիտեմ, եւ այսպես Գայանե Հովանիսյան. Ռազմիջան, ինձ դուր եկավ ձեր կատարումը, այդ փոքրիկ այդ տեղը, որ մենք հիմա բոլորս երգեցինք, այդ խաղիկը մի քիչ Պարոն Ռազմիկի համար էին երգում, որ սխալ էի կարի, բայց ընդհանուր կատարումը ձեր ինձ դուր եկավ, ընդհանրապես ձեր ձայնը ինձ դուր է գալի, չգիտեմ, ես ասում եմ այո։ Մերսի։ Տիգրան Հայորդի։ Գիտեք ոնց, այդ խաղիկը ինքը այնպես չարեց, ինչպես որ մենք ենք արել, բայց կարողանում էր նվագակցության մեջ տեղավորել, եւ ինձ դուր եկավ, որ դա իր մոտեցումն էր եւ կարողացավ ինքը նվագակցության մեջ գեղեցիկ տեղավորել եւ համոզել։ Հա։ Ես ձեր ինքնատիպ կատարման համար, ձեր գեղեցիկ ձայնի համար էլի շատ բաներ կարող եմ թվարկել, մի խոսքով իհարկե այո։ Շնորհակալություն Տիգրան ջան։ Ահա, Եվա Եգանյան։ Ինձ միշտ դուր է եկել պարոն Ռազմիկի տեմբրը։ Երբ որ պարոն Ռազմիկը երգում է, կարծես ես արխիվից օրինակ ոսկե ֆոնդից մի կատարում եմ հանել ու լսում եմ։ Այդպիսի տպավորություն է ամեն անգամ ինձ մոտ ստեղծվում։ Ես միանշանակ ասում եմ այո։ Շնորհակալ եմ Եվա ջան։ Վրեժ Կիրակոսյան։ Հարգելի Ռազմիկ, դուք փաստորեն նաև հավակնում եք, երբ երգում են մեծերը ոսկե ֆոնդի մասնիկը դառնալու։ Սա էլ հետաքրքիր էր արդեն մեր գործընկերոջ կողմից, բայց ես ձեր կատարման վերաբերյալ հետևյալն եմ գրել։ Սա ձերն էր, սա Ռազմիկն էր, այսքան էր, շատ գեղեցիկ էր ամեն ինչ, ինձ չխանգարեց ոչ անցումը, ոչ էլ խաղիկը, ամեն ինչ շատ լավն էր, դուք ինքնատիպ էիք, ես ձեզ ասում եմ այո։ Մերսի, շատ շնորհակալ։ Շնորհակալություն, կարծում եմ դուք էլ բավարարված եք ձեր այդպես մեկնաբանությամբ, զգում այսօրվա, զգացվում է դա, այդ էներգիան գալիս է ինձ։ Ճանապարհենք մեր մասնակցին, նա արդեն ձեզ համար ելույթ կունենա եզրափակիչ փուլում, 4 այո ունեք, ճանապարհենք մեր մասնակցին։ Սիրելի հեռուստադիտող, մեր մասնակիցն է Ռաֆիկ Ավետիսյանը, ով կներկայացնի Աշուղ Ջիվանու հովիկ ստեղծագործությունը, դիմավորենք։
ճավախ ավա ավա Rafik Avetisyan, շնորհակալություն, գեղեցիկ մեկնաբանման եւ ինքնատիպ երգի ընտրման համար Աշուխ Ջիվանու Սերով Բելևոնյանի այս երգը շատ քիչ է հնչում եւ հազվադեպ երգիչները նաեւ որ արհեստավարժ ասպարեզում այս ժանրի երգել են այս երգը, շատ գեղեցիկ մեկնաբանում էր, ես իսկապես այնտեղ վայելեցի եւ Շնորհակալություն եւ մեր մի բերան ողորմին տանք Աշուխ Ջիվանուն Սերով Բելևոնյանին, որ առանց մոր մեծացավ, հասավային գագաթին, որ դարձավ հայ աշուղական արվեստի ազգային դպրոցի հիմնադիրը։ Շնորհակալություն եւ նաեւ մեր նվագածուներին, Վաչեին, մեր շատ սիրելի դուդուկահար, գեղեցկագույնս նվագակցելու համար, իսկ հիմա խոսքը տանք մեր ժյուրիին եւ սկսենք Եվայից Եգանյան, խնդրեմ։ Ես միջև քո խոսքը ուզում եմ ասել, ինձ հետ համաձայն կլինեք սիրելի ժյուրի, որ կան մասնակիցներ եւ կատարումներ, որոնց մասին անգամ ավել ուզում ես խոսել, իսկապես ուզում ես խոսել։ Կարծում ես այդ դեպքերից մեկն է, խնդրեմ Եվա ջան։
Այնքան բան ունեմ ասելու, բայց ափսոսում եմ, որ հանձին Ռաֆիկ Ավետիսյանի մենք կորցրել ենք հրաշալի մի երգչի, որ ավելի շուտ կարող էինք ճանաչել, լսել ու վայելել նրա հրաշալի կատարումները։ Ուղղակի բան չկա ասելու, ամբողջ ընթացքում Վրեժը հուզվել է, ես հուզվել ու փշաքաղվել եմ, տեսեք նույնիսկ ձայնս այդ հուզմունքից փոխվել է, իսկապես։ Կատարյալ էր, հրաշալի էր, կեցեք, բրավո, այս պահից սկսած խնդրում եմ, երգեք, որպեսզի բոլորը իմանան, որ նման հրաշալի երգիչ ունենք։ Եվաջան, կեցեք, բրավո, իհարկե, այո, այո և այո։ Տիգրան Հայորդի, այնքան եմ ոգևորված ձեր կատարումից, այնքան եմ, չգիտեմ, այնպիսի ապրումներ ունեցա ձեր կատարման ժամանակ, նախագծի հենց ամենասկզբից անկեղծ կլինեմ, ես այսպիսի կատարողին էի պատկերացնում, որ կարող էր հաղթել նախագիծը ու շատ մեծ ցանկություն ունեի, որ նման որակ մենք ունենանք այս նախագծում, ձեզ շատ շնորհակալ ենք, խոսքերը ավելորդ են ձեր կատարման այդ կապած, ինչ-որ չնայած ավելորդ չեն, ուղղակի պարզ է ամեն ինչ, հիանալի էր ուղղակի, հիանալի էր, շատ շնորհակալ եմ ձեզ, իհարկե այո։ Գայանե Հովանիսյան, ես ուղղակի ցնցված եմ, անկեղծ եմ ասում, որովհետև այդ կատարման մեջ այնքան զգացողություն կար, դուք ապրում էիք, ու ինձ տարակ ուրիշ տեղ, որտեղից ես դեռ չեմ վերադարձել, իսկական գիտեք ինչ խոսքերը հիմա ավելորդ են, որովհետև շատ գեղեցիկ եք կատարում, շատ, ես մի քիչ այնպես բնավորություն ունեմ, որ չեմ սիրում ասել շատ լավ էր երգում, բայց սա այն կատարումն է, որ ասում եմ շատ լավ էր, իրոք, շատ լավ կատարում էր, ու ես կուզենայի, որ ձեզ բոլորը շատ-շատ էր ճանաչեին, որովհետև դուք դրան արժանի եք, խոստվեք, որ դուք պետք է երգեք, երգեք, երգեք ու երգեք, իհարկե ձեզ, բրավո և այո, այդպես շարունակեք։ Վրեժ Կիրակոսյան, հարգելի Ռաֆիկ, ես ճիշտ ասած քարացել եմ, պապանձվել եմ, հուզվել եմ, իմիջալոց ասեմ, ես շատ տենց հուզվող տեսակ չեմ բնույթով, բայց այսօր ինձ ենքան եք հուզել, որ անգամ արդյունքներ եմ ունեցել։ Գիտեք, դուք ինչ-որ պորտկում կա ձեր մեջ, որը որ այսպես լցված է, դուք ուզում եք սենց տակ, լցված է, սենց շատ լցված է, ու այդ պորտկումը փոխանցվում է, և դա արհեստական չի կարող լինել, դա մեծ ձայնի միջոցով չի կարող լինել, դա հոգեվիճակ է, էներգիա, որ դուք տալիս եք, ու ես ցնցված եմ ուղղակի, ուրիշ ոչ բան չեմ կարող ասել, շնորհակալ եմ, ճիշտ է, տխրեցի, հուզվեցի, բայց ուզում եմ ձեզ ասեմ, որ բրավո, դուք բացառիկ եք այս նախագծում, ես հիմա համարձակ կարող եմ ասել դրա մասին, մյուս մասնակիցները չեն նեղանա, իրապես բացառիկ եք ձեր ամեն ինչով, ոչ թե ձայնով, այլ ամբողջական վերցված բացառիկ եք, և ես ուրախ եմ ու շնորհակալ եմ, որ ձեզ ճանաչում եմ ու լսում եմ, իսկ թե դուք երգեք, թե ոչ, չեմ ուզում ձեզ պարտադրել, բայց որ դուք բերնե-բերան լցված եք ու այդ պետք է տակ, միանշանակ կօգնի ձեզ բեմը երկելը, որտեղ դուք երաժշտական եք ու դա վերևից է տրված, ոչ մեկ ձեզ չի տվել, չի սարքել, իհարկե, այո, այո ու էլ այո ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն մեր մասնակցին և շնորհակալություն 21 TV-ին, որ այս հարթակը ստեղծեց և մենք բացահայտեցինք այսպիսի տաղանդներ։ Ճանապարհենք մեր մասնակցին, եզրափակիչ Փուլին կհանդիպենք ձեզ։ Ալեքսանդր Աճեմյան, Մոռացում չկա, երգում է Խաչատուր Նավասարդյանը։
խոսքերի համար մեղավոր ու չա մենք իրա չուզեցի ներել Ախ եղավ պատշա խենդությունը մեր մեզ եշտված իրար մորանալ տարինեն անձա միշտ հերվից ես ինստանջում երազիս մեջ դու միշտ ես ինձ կանչում Ախ երբեք երբեք մորացում չկա այդող ուր կա եվ արձում Ճամփաները մեզ շտված իրար մորանալ Տարիներ անցա մի հերվից ես ինձ տանջում Երազիս մեջ դու միշտ ես ինձ կանչում Ախ երբեք երբեք մոռացում չկա Հաչատուն Ավասարդյան, մորացում չկա, շնորհակալություն, եկեք լսենք ժուրիին։ Եթե նկատեցիք Կայեն Հովանեսյանի հուզմունքը, բոլորիս մեջ այդ հուզմունքը կա, ուղղակի Կայեն Հովանեսյանի մոտ երևի մի քիչ ավելի արտահայտիչ էր։ Դա ձեր կատարման շնորհիվ է, շատ գեղեցիկ կատարեցիք, ամեն ինչ շատ տեղներ, բրավո, այո։ Շնորհակալություն։ Եվա ջան, ընտրեմ։ Այսօրվա եթերը լի է հույզերով, մեր մասնակիցները իսկապես հրաշալի կատարումներով են ներկայանում, մեզ հուզում են։ Պարոն Խաչատուրի կատարումը, ինչպես պարոն Ռաֆիկի կատարումը, նույնպես շատ հուզիչ էր և կատարյալ։ Պատմում էի երգը, զգում էի երգը, ապրում էի երգը, և այդ բոլոր ապրումները մեզ էին փոխանցվում, մենք էլ ձեր հետ։ Վայելեցինք ձեր կատարումը, շատ գեղեցիկ էր։ Կոմպոզիտորական այս չքնալ երգը, էստրադային ժանրի պատկանող այս հրաշ երգը, դուք նույնչափ հրաշալի կատարեցիք։ Շնորհավորում եմ և ուզում եմ խնդրել, որ այս պահից սկսած դուք էլ երգեք, որպեսզի մեր հանրությունը ձեզ ճանաչի, որովհետև երիտասարդ տարիքը ցավոք սրտի կորցրել ենք և եկեք այս տարիքից սկսած երգեք, բրավո և իհարկե այո։ Շնորհակալ եմ։ Վրեժ։ Հաղորդման սկզբից ասեցի, որ դժվար է լինելու, զգում էի պաստորեն։ Եվ ձեր կատարման մասին արդեն իմ ընկերներս ասեցին, զգացողականության ամեն ինչի չեմ ուզում կրկնել այդ ամենը, կասեմ, որ այսօրվա եթերը ինձ համար կրկնակի մի ուրիշ
կարգավիճակ է տալիս, արդեն քանի որ մի քանի եթերաշրջան եմ մասնակցում եմ, եւ ուրախ եմ անչափ, որ մենք գնում ենք ավելի զգացողական, ավելի պրոֆեսիոնալ կատարողների ներկայացնելու։ Եվ իրապես սա ձեռքբերում է, եւ առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել 21 TV-ին այս գեղեցիկ ու հրաշալի հնարավորությունը ընձեռելու եւ մեզ եւ ձեզ վայելելու այս ամեն ինչը եւ ներկայացնելու համար։ Իսկ ձեզ ասում եմ միանշանակ այո, որտեւ դուք ֆիրմա չեք, տարբեր եք ինձ համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Տիկին Գայանե։ Գիտեք, ես այնքան հուզված եմ, որ դեռ այդ հուզվածությունն իմ մեջից չեմ կարողանում դուրս գալ այդ իրավիճակից։ Ես միայն մի բան կարող եմ ասել, շնորհակալ եմ ձեզ, որ դուք կաք։ Ես իրոք խոնարհվում եմ ձեր առջև։ Բրավո, բրավո եւ բրավո։ Այո։ Շնորհակալություն։ Դուք անցնում եք եզրափակիչ փուլ, ունեք 4 այո, ճանապարհում ենք ձեզ։ Սայաթնովա Քյամանչա, երգում է Կարինե Խաչատրյանը, դիմավորենք։ Կարինե Խաչատրյան, Սայաթնովա Քյամանչա, շնորհակալություն, լսենք ժյուրին, Տիգրան Հայորդի։ Չեմ կարող չնշել ձեր գեղեցիկ ձայնի մասին, չեմ կարող չխոսալ, շատ գեղեցիկ ձայն ունեք, առողջ հնչողություն ունեք։ Ճիշտ ասած, այս երգը ես մի քիչ պատկերացնում էի ավելի աշխողական խաղիկներով կատարում,
բայց ձեր գեղեցիկ ձայնը բերեց լրացրեց այդ բացը, որը որ ըստիս ինչ-որ չափով բացակայում էր։ Կային խնդիրներ տեքստային եւ այլն, շփոթել էիք եւ այլն, ռիթմիկ առումով էլ խնդիրներ կային, բայց շատ գեղեցիկ ձայն ունեք։ Մենակ հենց ձեր ձայնի համար ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Տիկին կարնեմ, ձեր ձայնի մասին միշտ խոսել եմ, հիացել եմ, ինչքան առողջ է, ինչքան գեղեցիկ է, բայց դուք խնդիր ունեք ու գտնվում եք կիսաեզրափակչում, ինձ համար մի քիչ մտահոգիչ է, անկեղծ, որովհետև եզրափակչում սկսած ռիթմիկայից վերջացրած լիքը-լիքը, այսինքն տարբեր խնդիրներ կան, որոնց ես ճիշտ ասած մի փոքր կներեք ձեր ձայնը, որ պահպանվել այս տարիքում եւ այլն, խոնարհում ես դրան, բայց ահագին բացեր կան, որոնց մեջ ես չեմ կարողանում ներողություն տեղավորվել եւ պատկերացնել ձեզ ֆինալում, դրա համար ես ներողություն եմ խնդրում, այս անգամ ձեզ պետք է ասեմ ոչ։ Եվա Եգանյան։ Տիկին Կարինե, ձեր կատարումը ակադեմիկ կատարում էր, այսինքն աշուգական երգը դուք դրել էիք ակադեմական վոկալի մեջ եւ այդպես էիք կատարում։ Ձեր ձայնը հրաշալի է, շքեղ է, շատ երաժշտական եք, կար ռիթմի զգացողության շեղում, խոսքերի մեջ սխալվեցիք, խաղիկները աշուգական չէին, ակադեմիական էին եւ ամբողջ երգը 6-8-ը դուք կարծես դրել էիք մեծ լիգայի տակ, այդ 6-8-ը մենք չէինք զգում։ Բայց ես ուզում եմ ասել այո, ձեզ տեսնեմ եզրափակչում։ Գայանե Հովանիսյան։ Տիկին Կարինե ջան, ինձ էլ է շատ դուր գալի ձեր ձայնը, շատ շքեղ, շատ հարուստ ձայն ունեք։ Իհարկե կային բավականին խնդիրներ, հիմա դրա մասին չեմ ուզում խոսել, բայց ես կարծում եմ, որ եզրափակիչում դուք ավելի լավ ձեզ կներկայացնեք, ես ասում եմ այո։ Շնորհակալություն, 3 այո ունենք, 1 ոչ ունենք, դուք անցնում եք եզրափակիչ փուլ, շնորհավորում ենք ձեզ, ճանապարհենք մեր մասնակցին։ Ժողովրդական Արազն անցա են կուրը, երգում է Անահիտ Պետրոսյանը։ Շնորհակալություն եւ ձեզ եւ մեր նվագատուներին, գեղեցիկ ստեղծագործություն, լսենք Եվա Եգանյանին։
Տիկին Անահիտ ջան շատ հոգով կատարում էր խոսքերի մեջ մի քանի տեղ անշտկություն կար Արազն անցային կուրը քաղեցի Գյանջանուրը Եվ վերջում էլ էլի, բայց դրանք հաշվի չենք առնում, որովհետև գեղեցիկ կատարում էր, հոգով կատարում էր, սիրում էի երգը, զգում էիք, եւ ես ասում եմ այո։ Գայանե Հովանեսյան։ Տիգին Անահիտ ջան, շատ այն զրնգուն ձայն ունեք, մի քիչ առաջ նոր Տիգրանի հետ էին դրա մասին խոսում, շատ գեղեցիկ կատարում, շատ այն հոգով, ամեն ինչը տեղը տեղին, ես չգիտեմ բարերի առումով, այդ Եվան լավ գիտի, բայց ինձ ձեր կատարումը շատ դուր եկավ, ես ասում եմ այո։ Տիգրան Հայորդի։ Ես էլ եմ նույն կարծիքին, իհարկե շատ գեղեցիկ ձայն ունեք, հետաքրքիր այն էր վերջի տան մեջ այն տողերը, որը որ սխալ էիք երգում, առաջի անգամ ձեր տարբերակներ, հետո հիշում էիք, ուղում էիք եւ արդեն ճիշտ տարբերակն էիք երգում, ապրեք շատ գեղեցիկ էր, այսօր բոլորը լավ են երգում, չգիտեմ, շնորհավորում եմ ձեզ, իհարկե այո։ Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Անահիտ, ինձ դուր է գալիս, որ կա պրոյեկտում, տեսնում եմ, թե ինչպես են մասնակիցները աճում եւ թե համարձակ եք դարձել, նաև կատարողական ու զգացողական առումով եւս աճել եք շատ, ու սա շատ կարեւոր է, այսպես ասած, ուղիղ մեր լեզվով ասած, բացվել եք, ու սա շատ լավ է, ինչ վերաբերվում է երգի կատարմանը, մի փոքր համամիտ չեմ, որովհետև այս երգը այլ կերպ եմ ես պատկերացնում կատարողականության եւ զգացողականության հետ կապված։ Սա ձեր ինտերպրետացիան էր, բնականաբար մի քիչ քառակուսի էր եւ մի քիչ էլ գոռում էիք, Արազը գոռալով չեն անցնում, էլի մի քիչ ուրիշ ձևի են անցնում, ես համամիտ չեմ, իհարկե գեղեցիկ լողալով անցնելը, բայց այս ամենը մի կողմ դրված չէ, ես ասում եմ այն, ինչ որ կա, ես ձեզ ասում եմ իհարկե այո, որտեվ կա աճ, գեղեցիկ է ամեն ինչ եւ ձեզ մաղթում եմ հաջողություն արդեն եզրափակչում, այո։ 4 այո ունեք, ես ուզում եմ նաև, որպեսի մենք ընդգծենք նաև մեր մասնակիցը ինչ գեղեցիկ հարդարված է, մենք բեմում գեղեցիկ արտիստ ենք տեսնում, չէ՞ Տիկին Գայանե, համաձայն եք, որ մենք գեղեցիկ հարդարված կին ենք տեսնում։ Տիկին Անահիտը միշտ շատ գեղեցիկ կեցվածքով է գալիս ու գեղեցիկ հագուստներով Արթուր ջան։ Հա, իդեպ եկեք վրեժին էլ պատասխանենք, եկեք գտնենք մի մարդու, ով հանգիստ լողալով կարող է կատաղի Արազը անցնել այն կուրը, ու նրան էլ մի մեդալ տանք։ Եվ այսպես ճանապարհենք մեր մասնակցին, 4 այո, դուք կհանդիպեք մեզ հետ արդեն եզրափակիչ փուլում։ Խնդրեմ։ Աշուխ Շահեն, Զեփյուր կդառնամ, երգում է Հասմիկ Չարխի Ֆալաքյանը, դիմավորենք։
Իմ չարաչիչի ուսանողն է ամբողջ դասարանում, ամենաակտիվը, ամենաաշխուժը եւ տրամադրություն ստեղծողը, Տիկին Հասմիկը, իթիվս մյուսների, որ գալիս է դասի, արդեն վերածվում է մեզ մոտ այսպես զվարճալի եւ խնջույքային սուրճային տրամադրության։ Ապրեք։ Դե, Գայանե Հովանիսյան։ Տիկին Հասմիկ ջան, ինձ շատ դուր եկավ այս մեկնաբանությունը ձեր կատարման, որովհետև նոր մենք Տիգրանի հետ խոսում ենք, որ դուք չերկեցիք ժողովրդական ոճի մեջ, այլ երկեցիք էստրադային ոճի մեջ, եւ պատկերացրեք, որ դուք մեզ համոզեցիք։ Ինձ շատ դուր եկավ այս կատարումը, հավատացեք, իրոք, ապրեք, ես ասում եմ այո։ Եվա։ Տիկին Հասմիկ ջան, այնքան լույս կա ձեր մեջ, որ չեմ կարողանում ինչ-որ մի բան ենչ ասել, որովհետև կատարումը շատ էստրադային էր, դա գոնե ասեմ էլի, կատարումը էստրադային էր, ես այդքան էլ չէի ցանկանա, որ այդպես լիներ, բայց Շահենի գրչին պատկանող շատ երգեր թույլ են տալիս, որ և դասական, և էստրադային կատարումներով ներկայացվեն, և չի խանգարում դա մեզ։ Այս երգը նույնպես այդ երգերի շարքին է պատկանում, որ տարբեր ձևերով կարելի է մեկնաբանել։ Ես էլ հավանեցի ձեր կատարումը, ձեր մեջի լույսը, փոքրիկ թերություն ներշնչի հետ կապված եւ այլն հաշվի չենք առնում, եւ ես էլ միանում եմ Տիկին Հովանիսյանին եւ ասում այո։ Շնորհակալ եմ։ Ստեղ այնքան հաճելի օծանելիքի բույր կա։ Նենց հաճելի է։ Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Հասմիկ, ձեր պոզիտիվիզմը բնականաբար մեզ հենց առաջին իսկ ձեր ներկայանալուց մեզ հասել է եւ մենք միշտ ձեզ սիրում ենք, նախորդ հաղորդման ժամանակ եւս ասացինք, որ շատ ուրախ եք, կենս ուրախ եք, պոզիտիվ եք եւ մեզ փոխանցում է այս ամեն ինչը, բայց ասեմ այսօր շտապում էիք մի քիչ, մեկ։ Մի քիչ պետք էր մեղմ ու ավելի լեգատո լինել այս գործի մեջ, երկուս, ինչ-որ բան պետք չէր ապացուցել, գիտեք, ինչ-որ բան էիք ուզում ապացուցեիք, մեզ ուզում էիք սենց ինչ-որ տեղ հասցնեիք ու սենց ինչ-որ ավել բաներ էիք ձեզանից որոշում անել, հաստատ այդ ամեն ինչը Մնացականյանի հետ աշխատելուց չէր եղել, 100% կարող եմ ասել, որ ավել բաներ եք ձեզանից տրել։ Դա, պետք ասեմ սա, իհարկե, և իմ պատասխանը միանշանակ ձեզ այսօր այո եմ ասելու, պարզապես ուզում եմ, որ չշտապեք ֆինալում և ավելի գեղեցիկ ներկայանաք, այսքան բան, ու մի ավել բան դրեք, պետք չի ապացուցել ինչ-որ բան, այն ինչ-որ դու կարել եք, գծել եք ձեր ուսուցչի հետ, այդ ներկասեք շատ գեղեցիկ կա լինելու, այո միանշանակ, հաջողություն ձեզ։ Տիգրան Հայորդի։ Ողջունում եմ ձեզ, միանշանակ այո։ Չորս այո, Հասմիկ Չարխի Պալակյանը անցնում է եզրափակիչ փուլ, ճանապարհենք մեր մասնակիցին։ Սիրելի հեռուստադիտողներ, ավարտվեց կիսաեզրափակիչ փուլը 21 TV-ի, երբ երգում են մեծերը սիրված նախագծի։ Եվ բարեբախտաբար այսօր եզակի դեպք է, որ պետք է չասեմ, որ ցավոք ունեցանք մասնակիցներ, որոնք չհաղթահարեցին այս Ռուբիկոնը, բոլորը հաղթահարել են թե Ռուբիկոնը, եւ թե Վրեժ Կիրակոսյանի կողմից նշված այդ արազը, որ շատ գեղեցիկ լողալով կարողացան կտրել ու անցնել ու համոզել մեր ժյուրին, որ իրենք իսկապես լավ են երգում։ Մենք արդեն եզրափակիչ փուլում ենք հանդիպելու եւ ունենալու
ունենալու ենք հրաշալի անակնկալառատ եթեր եւ շնորհակալություն եմ ուզում այս պահին հայտնել այս գեղեցիկ սրահը տրամադրելու համար Կարավել ռեստորանային համալիրին, ինչպես նաեւ մեր մշտական ու հավատարիմ գործընկերոջը Ջերմուկ գրուպ ընկերության, ով ներկայանում է Ջերմուկ եւ Բյուրեղ ապրանքանիշերով։ Շնորհակալություն եմ հայտնում բարդ ու պատասխանատու աշխատանք կատարող իմ լավ գործընկերներին, մեր հրաշալի քարյակին, ժյուրին, կազմին եւ ծափահարում եմ նրանց կեցեք։ Ծափահարություններս փոխանցում եմ ձեր ծափահարությունների հետ միասին մեր արհեստավարժ նվագացուներին, որոնք լավագույնս նվագակցեցին մեր բոլոր մասնակիցներին։ Ես Արթուր Մնացականյանն եմ, ով վոկալ մարզիչն է, ինչպես նաև ծրագրավար այս գեղեցիկ հաղորդման, եւ հիմա էկրանի ներքևում կհայտնվի այն հղումը, որը մեր YouTube-յան պաշտոնական ալիքինն է։ Բաժանորդագրվեք, հետևեք, դիտեք եւ թողեք ձեր մեկնաբանությունները եթերում, երբ երգում են մեծերը հեռուստանախագծի կիսաեզրափակիչ փուլներ։ Կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, Բյուրեղ աղբյուրի բնական ջուրը։